Ամանորին ընթառաջ, անհավանական, մեծ, շատ մեծ զեղչեր Venus Electronic խանութ սրահներում։ Դուք դիտում եք առաջին լրատվականը ողջույն, հյուրընկալել եմ Իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության նախագահ Լուսինե Հակոբյանին։ Բարի օր։ Բարև ձեզ։ Տիկին Հակոբյան, մեզանում արդեն վերջին 2 տարվա ընթացքում, 2.5 տարվա ընթացքում սովոր պրակտիկան դեռևս շարունակվում է, երբ մարդիկ մեղադրվում են կոնկրետ հանցագործությունների մեջ, շատ հաճախ նաև ծանր հանցագործությունների մեջ, բերման են ենթարկվում, սակայն դատարանը նրանց չկալանավորելու կամ ազատարձակելու որոշումներ է կայացնում։ Ու նման պայմաններում, երբ խոսվում է նաև արտահերթ ընտրությունների մասին եւ այլն, ասում են, որ պետք է նաև այս ընթացքում որոշակի բարեփոխումներ տեղի ունենան, այդ թվում նաև դատաիրավական ոլորտի բարեփոխումների մասին են հիշատակում։ Կխնդրեմ մեզ փոքր-ինչ մանրամասն ներկայացնել, հա, հնարավոր է այս պայմաններում ունենալ արտահերթ ընտրություններ։ Արտահերթ ընտրություններ ես նկատի չունեմ ուզում դրա ֆորմալ իմաստով, հա, այլ նաև բովանդակային։ Այո, իհարկե հնարավոր է հենց հիմա ցրել ազգային ժողովը եւ նշանակել արտահերթ ընտրությունները, բայց այդ սցենարը առաջարկողները մի քիչ ավելի խոր պետք է մտածեն եւ հասկանան, թե մեզ այս պայմաններում, երբ ընտրական միջավայրը խիստ անբարենպաստ է ժողովրդի իշխանության պահպանման համար, ինչպես պետքա մենք գնանք արտահերթ ընտրությունների։ Երբ բարեփոխված չի ընտրական օրենսգիրքը, երբ ընտրական հանձնաժողովները նույն կազմերով նույն տեղում են եւ գիտենք թե ում ձեռքին են նրանք գործիք ծառայել, ինչքան ժամանակով, ինչի դիմաց եւ այլն։ Եվ այս պարագայում այս ստատուս քվոյի պարագայում դատարանների մասին ինքներդ նշեցիք, դատարանների մասին 2.5 տարի է խոսում ենք, էլ արդեն ուշ չի մնացել խոսելու, այդ ամեն ինչը իրար գումարած, հիմա գնալ արտահերթ ընտրությունների նշանակում է ուղղակի իշխանությունը հանձնել հրապարակում կանգնած հայհոյող, ժողովրդին արհամարող, ժողովրդից մերժված զանգվածին։ Դրա համար նախ առաջնահերթ եք համարում նաև ընտրական հանձնաժողովների փոփոխությունը։ Ընտրական հանձնաժողովների փոփոխությունները, կենտրոնական ընտրական հանձնաժողովի փոփոխությունը, տարածքային ընտրական հանձնաժողովների փոփոխությունները առաջնահերթ կարգով եւ ընտրական օրենսգրքի եւ ավելի լայն առումով ընտրական օրենսդրության բավական լուրջ բարեփոխումներ, երբ որ ասում եմ լուրջ բարեփոխումներ, ես նկատի չունեմ, որ դրանք պետքա մեծածավալ բարեփոխումներ լինեն, այնտեղ նստեն, ինչ որ շատ տարբեր վերից վար ընտրական օրենսգիրքը փոփոխեն կամ այլ հարակից օրենսդրություններից նկատի ունեմ մի քանի կարևոր բաներ, որոնք անպայմանորեն պետք է փոփոխության ենթարկվեն, որպեսզի հնարավոր լինի գնալ արտահերթ ընտրությունների։ Այն բոլոր ուժերը, որոնք չեն խոսում այդ մասին, կոչ են անում անմիջապես Նիկոլ Փաշինյանին վայր դնել իր լիազորությունները, անմիջապես արտահերթ ընտրություն անցկացնել եւ այլն, ուղղակի կամ կարճատեսեն, կամ էլ ուզում են օգնած լինեն այդ հրապարակում գտնվող ուժերին։ Իսկ ինչպես եք վերաբերվում, օրինակ երբ առանձին դատավորներ, հա, օրինակ նրանցից մեկը կարծում եմ բոլորս ծանոթ ենք, որի որդին փոխնախարար էր, մյուս որդին դեսպան, ինքն էլ դատավոր, հելնում, հացադուլ են իրականացնում, հոխորտում են, քաղաքական հայտարարություններ են անում եւ այլն։ Երբ այդ մարդիկ դատավոր են, հա, աշխատում, ու այս վերջին 2.5 տարվա ընթացքում ասում են, որ դե հիմա դատական համակարգում բան չի փոխվել, այս մարդիկ հանգիստ նստած են իրենց գործը ոնց կար շարունակում են իրականացնել։ Հիմա երբ հնարավոր իշխանափոխության հոտ է գալիս, հա, նրանք փորձում են ավելի ակտիվանալ։ Այստեղ արդյոք չկա տարակուսանք, երբ տվյալ մարդիկ ունենալով տարբեր մոտ հարազատներ կամ փոխկապակցվածություններ եւ այլն, ովքեր իշխանության մաս են կազմել եւ կազմում, լռում են
եթե կային այդ խնդիրները։ Այստեղ չկա անձնական պատասխանատվության։ Անկեղծ ասած, այդ անձը, որի մասին խոսում եք, ինքը երբեք էլ այսպես իրավաբանական հանրությանը չի տպավորել որպես դատավոր, ավելի շատ ինքը մնացել է կուսակցական գործիչ եւ այդ իր դաշնակցական նախապատվությունը միշտ այսպես բեռ է եղել իր գործունեության ժամանակ եւ դա էլ հիմա դրսեւորվում է։ Ես ոնց որ կուզենայի այդ մասին չխոսեինք, ավելի շատ Երևույթի առասը։ Այո, ավելի շատ հասկանալի է, որ այն ուժերը, որոնք մերժվել են, որոնք տարբեր կոռուպցիոն սխեմաների մեջ ներգրավված են եղել, որոնք չեն թույլ տվել, որ ժողովրդավարությունը գա Հայաստան, որոնք իրավունքի գերակայության հետ որևէ կապ չեն ունեցել, որոնք այսպես թալանել են մարդկանց, մեր բանակը հասցրել են այնպիսի մի օրվա, որ ուղղակի այսպես անձնական էլի հերոսության սխրանքի մասին հույսին ենք մենք մնացել այս պատերազմի ժամանակ եւ այսպես որպես համակարգ եւ այս մարդիկ հիմա ինչ են ասում, էլի մեզ որևէ ինչ որ հեռանկար, ճանապարհային քարտեզ, ծրագիր մեզ չեն առաջարկում, ուղղակի ուզում են բերեն ինչ որ մեկին, որը վերջին ընտրություններում 1%-ից քիչ ձայն է ստացել իր մասնակցած վերջին ընտրություններում, ուզում են կարգեն վարչապետ ինչ որ անորոշ ժամանակով, ընտրություն չանեն մի տարի, դա զուգորդվում է ժողովրդին ուղղված այսպես հայհոյանքներով, անվայել արտահայտություններով, բռնության կոչերով եւ այսպես դեռ վերջում էլ զարմանում են, որ ժողովուրդը իրենց հետևից չի գնում, որևէ զրկանքի ունակ չեն, այսպես ես մի քանի օր առաջ ականատեսը եղա, երբ որ ձյուն էր գալիս առավոտ շուտ, այնտեղ ուղղակի մի քանի վրաներ տեղադրված, մի քանի հոգի էլ դուրսը կանգնած էին, այդ առաջնորդները այդ են, իրենք զրկանքներ կրելու ունակ չեն։ Ես հիշում եմ, որ 2008 թվականին էլի ցուրտ ձմեռ էր, բայց մարդիկ եւ այդ շարժման առաջնորդները եւ մարդիկ այդ զրկանքները կրում էին, այդտեղ մնում էին, գիշեր ու ցերեկ հավաքներ էին, բայց այս մարդիկ իրենք այսպես անընդհատ ուրիշի ձեռքով ուզում են կրակից շագանակներ հանել, ուրիշները գնան զրկանքներ կրեն, այսպես այդ ավելի իրենք էլ այսպես էլիտաները իրենց պատկերացրած գնան իրենց տներում տաքուկ նստեն վատ եղանակային պայմաններում իրենց ուրիշները իշխանություն մատուցեն իրենք է գան էլի նույն այսպես իրենց իշխանապահպանության եւ ունեցվածքան պահպանության խնդիրները լուծեն։ Դե շատ ցավալի է, որ մեր քաղաքական դաշտում իրենց քաղաքական կուսակցություններ են համարում եւ այդ կուսակցությունների առանցքային դեմքեր են համարում մարդիկ, ովքեր նույն ձեր մատնանշած, վերջերս շատ կիրառվող էլիտար կամ էլիտարությունը պայմանավորում են զուտ բրենդային հագուստով հրապարակներում ելույթ ունենալուց, հա, թե երևի ում բաճկոնը ավելի թանկ է ու նման մոտեցումներով, բայց ինչևէ դա մեր դժբախտությունն է երևի, թե դուք խոսեցիք հավաքներում այդ խոսքի մասին, հա, խոսքի բովանդակության մասին, բովանդակության բացակայության։ Հետևաբար մենք այնտեղ տեսնում ենք ատելության խոսք, մենք այնտեղ տեսնում ենք ժողովրդին, մարդկանց հասցեին վիրավորական արտահայտություններ ու այս շարքից շատ բաներ։ Ընդհանուր մինչև օրինակ ազգային ժողովի մարդու իրավունքների մշտական հանձնաժողովի նախագահ Տիկին Նաիրա Զոհրաբյանի կողմից, մի շարք այլ падգամավորների կողմից, մտավորականների կողմից, արդյոք սրանք չպետք է դառնան առհասարակ մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի կամ իրավապահ համակարգի ուշադրության առարկա, երբ մարդիկ կանգնում են հրապարակում, ունեն ստատուս, կոչում եւ կիրառում են վիրավորական լեքսիկոն հրահրելով ատելություն։ Բացի նրանից, որ Նաիրա Զոհրաբյանը մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովի նախագահ, նաև Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի անդամ է եւ ուղղակի այս պարագայում անպատկերացնել է այդ լեքսիկոնը եւ այլն, բայց միայն նրան չառանձնացնենք իհարկե, այնտեղ մի ամբողջ բույլ է, այսպես անընդհատ մարդատիացության, նույնիսկ հայատիացության տարբեր դրսևորումներ են եւ իհարկե այդ դրանք
Բայց ուզում եմ ասեմ, այս հիմա շատ զարմանալի չի ինձ համար այն ինչ որ կատարվում է, ինչ որ կատարվում է, դա այն էր ինչ որ կատարվում էր 2.5 տարի տարբեր հարթակներում, սոցցանցերում, այդ իրենց կողմից հովանավորվող լրատվամիջոցներում եւ այլն, եւ այդ խնդիրները շատ վաղուց պետքա լուծվեին։ Այդ մարդիկ, այդ նույն մարդիկ տարիներ շարունակ թիրախավորում էին քաղ հասարակությանը, հիմա էլ այսպես սորոսականության միֆ են սարքել, այսպես այ սորոսը ինչ որ դրսի ծրագրեր բերել է եւ այստեղ արևմտյան գործակալների մի ամբողջ ինչ որ տարապ փորձում ա, չգիտեմ ինչ անի եւ այսպես հարմարավետորեն մոռանում են, որ նույն այդ քաղ հասարակությունը տարբեր հարցերում եւ մեր սահմանադրական արժեքներն է պաշտպանել եւ այս Արցախյան վերջին պատերազմի ժամանակ բերանքսիվայր տարբեր ոլորտներում աշխատում էր եւ մարդասիրական ոլորտում փախստականների հարցերով եւ այսպես միջազգային տարբեր կառույցների տարբեր հայտարարություններ էր գրում, բողոքի ակցիաներ էր անում, չգիտեմ, իրազեկում էր ընդհանուր իրավիճակի մասին եւ այսպես զանազան փաստեր էր հավաքում եւ այլն եւ այսպես հարմարավետորեն սրանք թիրախավորում են եւ քաղաքասարակությանը եւ հանրության մեջ այսպես ազդեցիկ քիչ թե շատ ազդեցիկ դեմքերին եւ այսպես փորձում են զանազան միֆերով ու չգիտեմ ինչ մանիպուլյատիվ հնարքներով այդ մարդկանց արժեզրկեն, նրանց խոսքը հեղինակազրկեն, բայց իրենք հարմարավետորեն մոռանում են այդ նույն օրինակ Սորոսի հիմնադրամից դրամաշնորհներ ստացած եւ նաեւ վարձատրություն տարբեր այդ իրենց հոնքականներին։ Այս մի անգամ մի քանի հոգու նշել եմ։ Նույն Ավետիք Իշխանյանը, որը այդ թվում այս տարի է դրամաշնորհ ստացել այդ հիմնադրամին, ամեն տարի մեծ գումարների դրամաշնորհներ է ստացել, այդ թվում այս տարի։ Transparency International-ին են նշում։ Transparency International-ի բորդի անդամ է, խորհրդի անդամ է նույն Վազգեն Մանուկյանի փեսան, Սարհատ Պետրոսյան։ Իրեն մոռանում են։ Նա էլ է սորոսական փաստորեն, Վազգեն Մանուկյանը սորոսական է։ Այո, այդպես եթե կապերը տենց գտնենք, բաշխենք, բնականաբար նա էլ է սորոսական, բայց ով կա այնտեղ փաստաբանները, չէ՞, Սասնա ծռերով իրավունքի Եվրոպան ստեղծեց փաստաբանական խումբ, այլ սորոսականներով չգիտեմ ինչ, այդ տարի մենք ընդհանրապես Սորոսից ոչ մի դրամաշնորհ չենք ստացել, չասեմ, որ Սասնա ծռերին սորոսական ներկայացնելը աբսուրդի ժանրից է։ Մի հատ էլ այդտեղ Լուսինե Սահակյանն էր այդ փաստաբանական խմբում, որը Ավետիք Իշխանյանի Հայաստանի Հելսինքյան կոմիտեի խորհրդի անդամ է, որը տարիներ շարունակ այդ կազմակերպությունը էլի Սորոսի հիմնադրամից դրաբաշներն էր։ Այսինքն իրենք սորոսականներով հավաքվել են, սորոսականներին են մեղադրել։ Նայեք, այս սորոսականությունը ինքը շատ աբսուրդ մանիպուլյացիա է։ Դրանք կազմակերպություններ են, որոնք պայքարել են սահմանադրական արժեքների համար։ Քաղ հասարակությունն է դա։ Պայքարել են արդար դատարաններ ունենալու համար, քաղաքացիների արդար դատաքննության իրավունքի համար, անկախ եւ անկողմնակալ դատարաններ ունենալու համար, քաղաքացիների ընտրական իրավունքի իրականացման համար, քաղաքացիների ազատ խոսքի եւ յուրաքանչյուրի ազատ խոսքի իրավունքի իրականացման համար, ազատ հավաքների իրականացման համար, այդ բոլոր արժեքների, որոնք ժողովրդավարական պետության հենասյուներն են, պայքարած քաղ հասարակությանը, ինչ որ ուզում են մի մարդու, որը տարբեր հիմնադրամներ է ստեղծել տարբեր պետություններում եւ այդպես ժողովրդավարական արժեքներն է խթանել, բայց ինքը մենակ չի եղել, այդ նույն արժեքների համար, արժեքների խթանման համար տարբեր արևմտյան պետություններ էլի դրամաշնորհներ են տրամադրել եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներն են տրամադրել, եւ Շվեդիան է տրամադրել, Գերմանիան է տրամադրել, Եվրամիությունն է մեծ դրամաշնորհներ տրամադրել տարբեր այսպես ժողովրդավարական արժեքների խթանման համար, բայց այս մարդիկ նայեք էլի ինչ հնարք են գործադրում իրենք
այդ բոլոր պետություններին բնականաբար չեն կարող թիրախավորել, որովհետև վաղը մտածում են գալու են իշխանության, սրանց չեն ասելու դուք այստեղ ինչ որ գործակալական ցանցեր եք մամ, վաղը իրանցից պետություն որպես, եթե իրենք լինեն իշխանության, էլի դրամաշնորհներ են ակնկալելու։ Իրենց այդ հարաբերությունները չեն ուզում փչացնել, ոչինչ չեն ասում, այսպես ընտրել են այդ Բիբիձուկին, Սորոսին ու ամբողջ ժամանակ Սորոս, արտնում են Սորոս, քնում են Սորոս։ Բայց Սորոսից դրամաշնորհ վերցնելուց չեն հիշում դրա մասին։ Հա, բայց որ իրենց կողմնակիցները եւս այդ նույն Սորոսի հիմնադրամից լիքը դրամաշնորհներ են ստացել, այդ մասին իրենք համեստորեն լռում են։ Հոլիավի խոսենք ավելի բովանդակային թեմաների մասին, հրապարակի անբովանդակությունը հենց ինքն իր մասին խոսում է, հա, սնանկությունը։ Բայց այդ մասին, քանի որ հասարակությունը այսպես իրազեկված չի, կառավարությունն էլ 2.5 տարի նորմալ հաղորդակցություն չի անցկացնում քաղաքասարակության չէ, ընդհանրապես հանրության հետ։ Քաղաքասարակության հետ էլ նորմալ չի երկխոսել, դրա համար այս ամբողջ մանիպուլյացիաները այսպես ձնագնդու էֆեկտ է ստացել եւ այդ մասին պետքա խոսել։ Եթե կառավարությունը չի խոսում, գոնե մենք պետքա խոսենք, որ ի ցույց դնենք այս մարդկանց ամբողջ մանիպուլյատիվ հնարքները, սնանկությունը, մտքի եւ այդ իրենց խտրական մոտեցումները տարբեր հարցերում։ Լավ, այդ դեպքում եթե իրականությունը այդքան հեշտ պարզելի է, հա, եւ շատ թափանցիկ է ու մանավանդ Հայաստանի պայմաններում կարելի է շատ արագ իմանալ թե ով որտեղից ում հետ շատ եւ ինչի կներեք, որ նաեւ ընդհատում եմ, բայց այդ նույն Սորոսի հիմնադրամը իր կայքում ուրեմն 2000, չգիտեմ, անհիշելի ժամանակներից ինչքան իրանք դրամաշնորհ տվել են, չափերով, ում որ տվել են, այդ ամբողջը իրանք կայքում դրած է։ Դուք ոնց եք պատկերացնում մի կառույց, որը այդտեղ գործակալներ պահի, այդ գործակալների ֆինանսավորման, անունների, չգիտեմ, ինչի համար, այդ ամբողջը հանի փռի արևին Տենց ով է գործակալական ցանց պահում, մարդ պետք է ուղղակի հասարակ մտավոր ունակությունների զուր կլինի, որ անընդհատ այսպեսի sense ինչ որ լենտեր պատտացնի, էլի։ Իրենք հրապարակում հավաքվածներ նորը մեջ գնում են Մոսկվա գալիս են, հետո գործակալներից են խոսում, հա։ Իրենց քաղաքացուն այստեղ թողած հետը չեն խոսում, գնում են Մոսկվաներում պարզ չի, կամ պարզ է, հա, ինչ եւ ինչ բովանդակություն են քննարկում, հետո գործակալներից են պարզ չի, ինչ բովանդակություն են քննարկում, այսինքն ավելի շատ իրենց ինձ թվում է երևի տենց գնում գալիս են, որ տպավորություն ստեղծեն, որ ինչ որ կարևոր մարդկանց հետ ինչ որ կարևոր բաներ են քննարկում, բայց ես կասկածում եմ, որ իրենց ընդհանրապես ընդունելության արժանացնում։ Դե հաշվի առնելով օրինակ նույն Ռոբերտ Քոչյանը, որ վերջերս գնացել էր մամուլը գրեց, որ այնտեղ բավականին այսպես ասած, հա, վատ էր ընթացել այցը, ըստ իրենց սպասվածի, բայց ամեն դեպքում ինչ է լինելու առանցքային դատական մեր գործերի հետ, որոնք այդպես էլ տեղից չեն շարժվում։ Քոչարյան ասացինք, հիշեցինք։ Դե եթե ժամանակին չէին շարժվում, այս ճգնաժամային իրավիճակում դրանք ոնց պետք է շարժվեն, այդ մեծ հարց է արդեն։ Դատական ռեֆորմը պետքա տեղի ունենա, բայց ես հիմա չեմ պատկերացնում այս ներկայիս կարողություններով դա ով պետքա անի, ինչպես պետքա անի եւ այլն, եւ այսպես իշխանությունը պետքա իր այս ապատիկ վիճակից դուրս գա, հասկանա իր դաշնակիցները ովքեր են այդ մարդկանց կառույցների, անհատների հետ լուրջ աշխատանք տանի, իսկ այդ հրապարակի ուժերը իրենք ուղղակի, չգիտեմ, մարդու մասին այդ մարդիկ չեն մտածում։ Եթե իրենք մտածեին, իրենք այսօր այդ նույն Նաիրա Զոհրաբյանը պետքա օր ու գիշեր նստեր Եվրախորհրդարանին տարբեր բաներ գրեր, բացատրեր, տարբեր միջազգային կառույցներում հանդես գար եւ այլն եւ ոչ միայն։ Ասում են հայրենիք են կորցնում, սպասեք, մի րոպե։ Մարդկանց պետքա առաջին հերթին փրկել, անհետ կորածների։ Մենք դեռ մարդիկ ունենք, որոնք այսպես հրաշքով մեկ էլ հայտնվում են, մենք ունենք դեռևս գերիներ, այդ մարդկանց թողած ոնց կարելի է հիմա իշխանության կռիվ տալ, ոնց կարելի է այդ մարդկանց հարցերը մի հատ եկեք լուծենք, եկեք մարդու հարցերը լուծենք, չմոռանանք, որ մարդը բարձրագույն արժեք է մեր պետությունում, եկեք այդ մարդկանց հարցերը լուծենք, հետո նոր
բարձրացրեք իշխանափոխության հարց, արտերտ ընտրությունների եւ այլն։ Բայց դա ում ենք Ոնց կարելի է ուղղակի այն ուժերին ենք ասում, ովքեր օրինակ նույն 2008 թվականի մարտի 1-ին կամ իշխանության արբանյակ են եղել, կամ իշխանություն են եղել եւ քաղաքացիներին գնդակահարել են Երևանի կենտրոնում։ Նրանց համար մարտը հաստատ բարձրագույն արժեք չի կարող լինել։ Հետևաբար այն ինչ կատարվում է նկատառու շատ տրամաբանական է նրանց համար, այլ կերպ չէր էլ կարելի պատկերացնել։ Ինչը կարծում դատական համակարգը սպասում է հրապարակի կողմից իշխանության զավթմանը։ Այո, ես կարծում եմ միանշանակ դատական համակարգի եւ ոչ միայն այնտեղ եկեղեցականներ ինչ որ մի խումբ է այդ նույն հույսերով նստած կաթողիկոսի գլխավորությամբ փաստաբանական պալատի ղեկավարության մի հատվածն է այնտեղ այդ հույսերով, այո, այդ իրենց վաղուցված դաշնակիցների վերադարձն են փայփայում եւ ամեն կերպ աջակցում են։ Բայց ինչու, այստեղ տրամաբանությունը որն է, եթե համակարգերը չեն փոխվել, հա, փոխվել են զուտ իշխանության, այսպես ասենք, առաջին դեմքեր, նախարարներ եւ այլն, այսպես շարունակ, ազգային ժողովն է փոխվել, բայց համակարգերը մնացել են նույնը։ Հիմա եթե բողոքող պետք է լինի, դուք պետք է գնայիք բողոքելու, բողոքի ակցիաների իրականացնելու։ Այո, բայց ես չեմ գնում, որովհետև այդ 17-ը հրապարակում են։ Այ եթե իրենք խոհեմություն ունենան, գնան լռեն առնվազն մի 10 տարի, լռեն, լավ գործեր անեն, չգիտեմ ինչ անեն, հնարավոր է ես էլ գնամ բողոքեմ ու լիքը առողջ, ուրեմն մտածողություն ունեցող քաղաքացիներ գնան բողոքեն կամ էլ այլ կերպ փորձեն ինչ որ բան փոխել այս պետությունը, բայց քանի դեռ իրենք հրապարակում են ժողովուրդը, որը միշտ իմաստունը չի գնալու եւ չի կանգնելու իրենց կողքին, որովհետեւ իրենք մարդիկ տեսել են իրենք ով։ Իսկ ինչ վերաբերում է նրան, որ համակարգը չի փոխվել, այո, համակարգը չի փոխվել մեծ հաշվով։ Համակարգը չի փոխվել, իրենց ինչն է տուժել, ես դա չեմ հասկանում, որ հիմա իշխանության կռիվ կա, այդպեսի անհրաժեշտություն կա բոլոր լծակները վերցնելու։ Անցնում են դատական գործերով չեն պատժվում, չեն կալանավորվում, հակառակը օլիգարխները ընտրակեղծարությամբ մեղադրվողները, ղազագրեր գրողները ազգային ժողովում պատգամավոր են աշխատում։ Մի մասը։ Այո, նրանց նախկին իշխանության մաս կազմող տարբերելի չինովնիկներ զբաղեցնում են պաշտոններ, որևէ իրադարձություն նրանց շուրջ վատթարագույն տեղի չի ունենում։ Ոնց վատթարագույն տեղի չի ունենում։ Իրենք հիմա փողոցային ակտիվիստի կարգավիճակով են իրենց մեծ մասը իրենք հիմա պետք է ազգային ժողովում առնվազն լինեին իրենց պատկերացումներով։ Ես այս խոսակցության մեջ ինչ որ մի կետում նշեցի, որ իրենք ունեցվածքա պահպանության խնդիր են լուծում։ Եթե իրենք շարունակեն զրկված մնալ իշխանությունից, ինչ որ մի կետում կա մեծ հավանականություն, որ այն ինչ որ իրենք գրփել ու լափել են, դրանից էլ կզրկվեն։ Եվ իրենք այդ խնդիրն են լուծում, բացի դրանից միշտ այսպես իրենք համարում են, որ իրենք պետքա լինեն իշխանություն, իրենք միշտ պետքա լինեն որոշում ընդունողը։ Էդ է։ Անփոխարինելի էլիտա։ Շնորհակալ եմ, ձեզ չունի արտահայտացնեմ, այլևս շնորհակալ եմ զրույցի դիտարկումների համար։ Ես եմ շնորհակալ։ Տաղավարում իրավունքի Եվրոպա միավորում հասարակական կազմակերպության նախագահ Լուսինե Հակոբյանն էր։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։